Դավիթիս նման չկար, երևի ոչ էլ լինի։ Ես երկար տարիներ եմ դասավանդում, կապվում, ընկերանում իրենց, բայց ես Դավիթ չեմ ունեցել երկրորդը։ Դավիթ ստուդիան, ներկայացնում է, ինչպես էր կոպվում հերոսը ֆիլմաշարը։ Շուտով։ Նույն կետի վրա։ Արցախյան 44-օրյա պատերազմի հերոս Դավիթ Կոմիտասի Գրիգորյանի կյանքի և գործունեության։ Բոլոր դասերին ինքը առաջինն էր, ու ինքը ուսուցչի հետ բոլոր և խնդիրները և հարցերը քննարկում էր հավասարի։ Ինքը ուժեղ տեսակից էր տղամարդու, որը կարողանում է օգնել, կարողանում է հասնել, իր մեջ կար խոհեմություն, ազնիվ, համեստ, նրբանկատ և շատ լավ մարդ։ Կարելի ասել, շփվում ես արևի հետ, բոլոր առումներով, բոլոր առումներով խորունկ մտածողության, զգացմունքային, տրամաբանող, ճիշտ արժեհամակարգ ձևավորող երիտասարդ։ Ռազմական համալսարանում մեկամյա ուսուցման ընթացքում իր հանգստի հաշվին նաև գիշերվա ընթացքում համառորեն սովորեց և անթերի տիրապետեց ռազմարվեստի 4-ամյա դասընթացի ամբողջ նյութին։ Եվ պատահական չէր, որ պետական քննությունը առաջին իսկ փորձով ապահովել էր հրետանու գրագետ և գերճշգրիտ նշանառությունը։ Հանձնաժողովի նախագահը անկեղծ գրկախառնությամբ էր արտահայտել իր հիացմունքն ու շնորհակալությունը։ Դավիթը, եթե իր սինակինց ընկերոջ մոտությունի բանվարություն չէր ստացվում, կողքից խորհուրդներ էր տալիս, փորձում էր առաջին օգնության հասնել, ապահովություն իրականացնել։ թվականի պատերազմում Արցախի Հանրապետության Մարտունի քաղաքի պաշտպանության կազմակերպման և հերոսի ծանրակշիռ ավանդի մասին։ Երբ պատերազմը սկսվեց, լեյտենանտ Դավիթ Գրիգորյանը մարտկոցի կառավարման դասակի հրամանատար էր, մեկ ամսվա զինծառայող։ Դժվար է ուսման մեջ հեշտ մարտի դաշտում, ինքը շատ շուտ հարմարվեց և կարող էր կատարել իր բոլոր դրված խնդիրները ու առաջադրանքները։ Շատ էր փոխվել, շատ արդեն դրամաները տալուց էլ զգացվում էր, որ արդեն ինքը նենց հստակ դրամաները տալի, որ դուք էլ կարաս նենց կրակես, որ լավ։ Որպես սպա ինքը ռեյալ կատարել է իր առջև դրված բոլոր խնդիրները։ Կարողացել է իրեն հենց ի սկզբանե լավ դրսևորել, որովհետև այդ գիտելիքը մարդուն տալիս է ինքնավստահություն։ Մարդիկ զինված են եղել զենքով, չգիտեմ ինչով, իսկ իր զենք, իր գիտելիք ու իր այդ մարդկային հատկանիշների տեսակն ապուր է, որ ունե ժողովրդացման քարեր կծակի, իսկականից ամենամեծ զորավոր ուժն է։ Եվ պատահական չէ, որ Դավիթը իրեն հանձնարարված մարտական առաջադրանքը կատարել էր պատշաճ մակարդակով։ Կբացահայտվեն, թե ովքեր ապահովեցին մարտունու պաշտպանությունը։ Դավիթը հետ չի նահանջել, Դավիթ Գրիգորյան, մարդ, ով ընկավ, որ մենք ապրենք։ Բայց ովքեր են փառաբանվել։ Ունան Հայրումյան արժանացել է Արցախի հերոսի բարձրագույն կոչման։ Իսկ թե ինչու են արժանացրել, դա այն վերադաս հրամանատարության որոշումն է, որի համար շնորհակալ եմ։ Եվ ինչու ամեն ինչ այդպես եղավ։ Եվ երբ որ ասում ենք մենք բոլորը զինվորներ ենք, և երբ որ ծապարում ենք այդ խոսքերի վրա, մենք ասում ենք մի բան, պաշտոնյա թե գործազուր, այսօր մենք միայն մի ուղերձուղն ենք, հղելու, իրար ու աշխարին, մենք պետք է նայենք իրար աչքերի մեջ, և ասենք, մենք պատրաստ ենք զոհվելու հանուն մեր հայրենիքի։ Շուտով։